Ես Shadow-ն եմ, նոր յութուբեր, հայկական յութուբում, և ես նկարելու եմ Minecraft։ Իմ առաջին վիդեոյում մենք խաղանք գոյատևում Minecraft Hardcore ռեժիմում։ Դե ինչ, անցնենք մեր վիդեոյին։ Ինչպես բոլոր գոյատևումների սկզբում, մենք քանդելու ենք ծառ։ Հենց քանդում ենք առաջինը, երկրորդը ու երրորդը։ Հենց քանդեցինք։ Craft ենք անում, մի հատ crafting table ենք սարքում, վերստակ դնում ենք պալկա ա մեզ պետք, իսիկի կբացենք, մի հատ սենց, մի հատ էլ այ սենց։ Ու նաև մոռացա նշեմ, որ մենք խաղում ենք ամենավերջին 1.21.11 վերսիայով, ու պետք է այս վերսիայում անցնենք hardcore ռեժիմով Minecraft-ը ու սպանենք դրակոնին անպայման։ Ну, եթե կուզենաք, даже վիզերն կսպանենք։ Ну, եթե չմեռնենք էլի երկրորդ սերիայում։ Դե ինչ, քանի որ մենք արդեն ունենք կիրկա ու տապոր, եկեք մի երկու հատ փենք քանդենք։ Այս ծառը լրիվ քանդենք, վերջացնենք ու իջնենք ներքև։ Մի քիչ քար հավաքենք, որպեսզի արդեն պատրաստենք քարից ինստրումենտներ։ Օ, մեր առաջին достижение, որ քար ունենք։ Կիրկա, տապոր, մեկ էլ թուր։ Առայժմ հերիք ա։ Սենց ենք անում ու գնում ենք մեր ուտելիքի հետևից։ Առաջինը կխփենք էս կովին, մի հատիկ միս։ Լրիվ քձիպ կով էր, ասենք կարեր երեք հատ տար, խի չտվեց։ Խոզուկ մահացիր, խոզուկ։ Լավ, հավես չկա, ընկնենք իր հետևից, եկեք ուրիշ սպանենք, բայց զգույշ լինենք մենք չմահանանք, որովհետև եթե ես մահանամ, ուղղակի իմ կարտան ջնջվելու, այսինքն էս կարտան իմ մոտ էլ չի լինելու, եթե ես մահանամ։ Եկեք մի հատ պեչկա սարքենք, բայց քանի որ ես քար չեմ հավաքել շատ, եկեք էլի իջնենք ու հավաքենք։ Մի հատիկ պեչկա ենք սարքում ու այս պեչկան դնում ենք այս հողի տեղը։ Քանի որ մենք ուգլ չունենք, մի հատ է ծառ կքանդենք, որպեսզի մեր հալացնենք մեր ուտելիքը։ Ուտելիքը չեն հալացնում, եփում են։ Հիմա գնանք մեր ուտելիքը սարքենք, բայց առաջին հերթին էսի սենց ենք անում ու նոր գցում ենք, որպեսզի ուտելիք ունենանք։ Ու ես քանի որ այս վերսիայում ընդհանրապես չեմ խաղացել, ինձ հետաքրքիր է ինչ ա էսի, ինչ-որ սենց, սպասեք, էս ձիու վրա փորձարկենք։ Հա ինչ։ Ինչ անում ես։ Սովորական թուր ա։ Չեմ հասկանում, ժողովուրդ, էս ինչ ա։ Ինչ անում էսի։ Չի էլ սպանում, հա։ Քանի որ ոնա, երկու։ Ես հասկացա, ինքը մեզ պետք չի, սենց կանենք ու գնանք։ Մանավանդ որ ես չգիտեմ էս ինչ ա, ավելի շատ մեզ պետք չի։ Ուր էր իմ վերստակները, հա, էս են։ Սրանք էլ մենք իրենք քանդենք, բնությանը օգուտ տանք, էլի։ Ունենք արդեն ուտելիք, ու մեզ պետք ա շախտա, եկեք էսի քանդենք, սենց։ Ու գնանք մեր առաջին ժելեզների հետևից, բայց մեզ ճանապարհին հնա էլի ծառ կա, եթե կհավաքեմ, որպեսզի ծառը խնդիր չունենանք շախտայում։ Եկեք սրանք հավաքենք։ Всё։ Եկեք էլի խոզ սպանենք, որպեսզի ուտելիքի խնդիրը չունենանք ու ուղևորվենք դեպի շախտա։ Ես դե ինչ-որ տեղ տեսա սենց քարերով, մտածում եմ, որ ստեղ կարա ժելեզ լինի վերևի մասում, և արդյոք կա ժելեզ։ Այո, մի հատ ժելեզ։ Ու նաև ուգլ, ինչպես տեսնում ենք, լիքը, օ, մի հատ չի։ Էդ արդեն շատ լավ է, երկու հատ ժելեզ։ մեր առաջին ժելեզները, էսի սենց, էսի սենց, քանի որ մենք արդեն ժելեզ ունենք, ես գիտեմ ինչ կանեմ, մեզ պետք է վերստակ ու պեչկա, մի հատիկ ժելեզը կհալացնեմ ես, ու մեզ կսարքենք, գիտեք ինչ, շիթ, որպեսզի պաշտպանվենք մոբերից։ Ուրեմն մեր ժելեզան եղավ շատ լավ ընտիր։ Վերջ։ Եկեք կրաֆտը ես չեմ հիշում նորմալ, դրա համար սենց կանենք, սենց ու այ սենց։ Իրան գցում ենք մեր երկրորդ ձեռքը։ What? Գյուղ։ Արա ջան, դզեց։ Ես գիտեք, այնտեղ այն ձև է, այնտեղ, կարի հանգիստ ենք գնեիք այս կողմ, գյուղ գտա, եկեք նայենք ստեղ էլի ժելեզ բան կա, թե չէ, ու գնանք այդ գյուղ։ Չէ, լավ չկա էլ։ Դե ինչ, ուղևորվեմ գյուղ ու միանամ ձեզ։ Ստենք, հելնում ենք, այ երա, չեմ կարող հելնեմ, էս ինչ է կատարվում, հելնում ենք, հելնում ենք, գնում ենք, գնում ենք, գնում ենք, այո, օրը մեջ շողտը ջան, իմ երազանքների գյուղը գտանք հենց նոր, այդ շատ թույն է, եկեք գնանք այս գյուղում եք քնենք, ես էլ ոչխարի ուզում գտնեի, որ քնենք գիշերը, բայց շատ լավ է, գյուղ գտանք միանգամից։ Ուր աստը ոչ մի հատ կրավատ չկա։ Ահա, մոնստրներ կան, չենք կարա քնենք։ Ուր է, մոնստր ես դու, հա։ Սես կմեռնեմ։ Հազիվ չմեռանք։ Հենց ուղարկենք քնենք ու առավոտը գա։ Վերջ, արդեն առավոտ է, էլ մեզ մոնստրները չեն անհանգստացնի ու կարանք այս գյուղացիների տունը թալանենք։ Հենց գալիս ենք, գալիս ենք։ Արա, այս նորմալ վեշեր չունես, սրանք մի հատ սունդուկ չկտա։ Այ արա, կայնեք։ Ինքն իրեն սպանեց կրակով։ Մենք էլի ուտելիք ենք ուտում։ Այս ինչ աղքատ գյուղ եմ, ընկեր ժողովուրդ ջան։ Ես փող չունեմ։ Օ, գյուղում մի հատիկ լավ բան կա։ Էտս պշենիցան է, հենց հիմիկվա։ Չի ուզում տրակի։ Սրա շնորհակալություն, էսի հավաքենք։ Արագի մեջ հավաքում ենք, հավաքում ենք, որպեսզի ուտելիք ունենանք արդեն։ Սա վերջինը, всё։ 27 հատ պշենիցայի բլոկ ունենք։ Եկեք գնանք, ես գիտեմ ինչ կարելի անել, այս գյուղում մի հատ լավ բան եմ տեսել։ Գնում ենք, գնում ենք։ Ուրա, գոլեմ, պրիվետ։ Ես պետք է գոլեմին տփել։ Ինքը չի կարի չէ հելնի, արի ինասիկի մի բլոկի վերև հելնենք։ Եվ ահա, տփում են գոլեմ։ Սա թուրս կջարդվի։ Всё։ Եվ վերցնում ենք այս ժելեզան, պլյուս 3 հատ ժելեզը։ Ստեղ մեծ շախտաներ կան։ Օ, ստեղ ժելեզը եմ արդեն տեսնում։ Կրիպեր, всё, մերսի կրիպեր մեզ օգնեց։ Եկեք սրանք քանդենք արագի մեջ։ Ուստից թռնենք, որովհետև եթե ես տը մնամ, վստահ եմ, որ 5 րոպեից մեռած եմ, ու այս աշխարհի մոտից կջնջվի, եթե մահանամ։ Դրա համար փախնում ենք ստից։ Գնում ենք մի հատ նորմալ տեղ գտնելու, որ չեմ մեռնի 5 րոպե հետո։ Պրիվետ, գյուղացի, լավ եք։ Մի հատ ձեր տուն թարանեմ գնամ, հա։ Հələ բոմժ եք դուք, ոնց հասկացա։ Պակա, պակա։ Մի քիչ տա որ քանդեմ, չեք նեղվի, չէ՞։ Հա, չէ, օքեյ, մերսի։ Ես սոված եմ, չնայած մոռա հաց ունենք, չէ, մենք անվերջ արդեն։ 17 հատ է սենց, և էս անպայման քանդում ենք։ Եկեք էս միսը ուտենք վերջանա, վերջ ես որոշեցի, ես կսարքեմ ֆակել ու կգնամ շախտա։ Ինձ բարի ճանապարհորդություն, ձեզ էլ բարի դիտում, հուսամ չեմ մեռնի։ Հուսամ։ Այնտեղ, չգիտեմ, խի սկիլետները սաչայրնի լուկով են, ես ունեմ, ինձ երկու հատ ժելեզա է պետք, գոնե նագրուդնիկ ունենալու համար։ Դե համար ինձ մի տեղ արագ։ Օր, օր, սկիլետ, օր, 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 չէ, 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 օգնեք ինձ։ Եարա։ Կմպատում։ Всё, մերսի։ Եկեք ստե լուսավորենք։ Սենց փոքր շախտաներում այմը հույսս ինձ երկու հատ ժելեզ գտնենք ժող։ Գոնե նագրուդնիկ ունենանք ու դժվար լինի մեզ մահանալը։ Ոնց հասկացա, ստե ոչ մի բան չկա, դրա համար հետ ենք գնում։ Սա ամբողջ շախտան նայեցի ու ոչ մի տեսակի բան չգտա։ Ու էս սա չարինի սկիլետը հասել ա վրես։ Ուզում իրանք իրար խփեն, իրար հետ կռվեն։ Всё։ Всё, всё, մենք իրանց ցրեցինք։ Ստե մի հատ տեղ կա, վերջին հույսս էս ա։ Գնում ենք, գնում ենք։ Գնում ենք, եկեք լուսավորենք։ Պրոստը բան չկա։ Ուֆ, արագ էլի դե հետ գնանք։ Վաու! Օրոջ, գիտեք, հա, մութ ա եղել, ես ինձ անցել եմ, չեմ տեսել, դզեց։ Պլյուս մի հատ, մի հատ, չի դզեց։ Երկուս, երեք, չորս, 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 էլի չորս։ Չէ, լավ, պլյուս երեք հատ ժելեզ։ Ուրեմն, էսի մեզ լիքը օգուտ ա, եկեք վեճկա ենք վերցնում, դնում ենք ժելեզաները, ու ես էլի ուգլ չունեմ, որտեվ պակել սարքեցի, ու ունենում ենք ինը հատ ժելեզ, մի հատ նագրուդնիկ կարանք սարքենք, էդ շատ թույն ա, մի հատ է ավելանում է ժելեզ։ Հետո ընթացքում մի հատ կգտնեմ ու արդեն թուր կսարքեմ։ Ստա ինչ կա, գազար, էդ կար լինի մեր մոտ։ Վերջ ինը հատ ժելեզա, դնում ենք մեր վերստակը ու craft ենք անում մի հատ այսենց ու հագնում ենք, քանդում ենք էս, քանդում ենք էս, եկեք գնանք քնենք ու գնանք շախտա, որ չքնենք կգան էս գյուղացիների զոմբիների կավիրեն, իսկ մենք գյուղացիներով հանգիստ կարանք լավ բիզնես անենք։ Մի ուտար, one shot արեցինք։ Օրը բացվեց։ Այս սերիայում մենք պատրաստվեցինք, որպեսզի գնանք շախտա, իսկ մյուս սերիան հենց կշարունակենք այստեղից ու կգնանք միասին շախտա, որպեսզի արդեն ուժեղ լուտ ունենանք ու շարունակենք մեր hardcore ճանապարհը ու փորձենք չմահանանք, հասնենք դրակոնին սպանենք, ինչու չէ նաև կարանք վիզերին էլ սպանենք, եթե այդքան ուժեղանանք։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, հաջողություն և ցտեսություն բոլորին։